Ալմինացյան այսօր ողջունել է վիրտուալ ծրագրերը Բերմանիի ընթարկել։ Սա ինչով եք պայմանավորում։ Հնարավոր է ոստիկանները ձեզ չեն ճանաչել, թե կոնկրետ հանգ են կատարել։ Ճանաչելու տարբերակ չկա։ Բացի դա ակեն հայտ խուժանության դրսում։ Այդրանք բոլորը պետք է պատասխանեն։ Ուղին 30 տարի առաջ իրանց հրամանատարով 4-ը 4-5 հաշտի հրամանատարներով բոլորը եւ ունեն ինչ-որ երևույթ։ Արցախը մայր հայրենիքին ոչ միայն ճանաչում են, հատուկ հանրարարության գործում անձնակազմը հայկական եւ երևի քննությունը կպարզի թե որտեղից են ֆինանսավորվում հայկական ուժերի ուսուցումն են կատարել, որովհետեւ սա միայն ադրբեջանական հանրարարական կարալին ովքեր որ կարողացան մեր հայրենիքի ամբողջականությունը ապահովելու այդ կարևոր առաքելությունը իրականացնել։ Ցավալիորեն այսօր 30 տարվա աշխատանքը ջուրն է նետել։ Ավաղ մեր հույսն ու հավատն է պայքարը մինչև վերջ գնալու եւ